Քանի օր է լուսաբանում Ռոսատոմի միջոցառումը։ Մեկ օրերի հարկի այդ սեմինարը, դուք իմ ալիքում դա տեսակ, բայց որոշեցի, որ բանախոսներից շատերի խոսքը ուղակի առանց սրբագրելու դնեմ իմ YouTube-յան ալիքում, ինչը որ տեսակ։ Բայց կարևորը ինչն էր։ Հիշում եք, ամառվանից հատկապես Երևանի կենտրոնը եւ այնտեղ, որտեղ ես ապրում եմ, Դավիթ Հաշենը, հա, հոսանքազրկվում էր։ Հիմա նայեք, անձրև է գալիս ու ինչպես միշտ սաստիկ ցրտեց, հա, իսկապես օթերևութաբանները ասում են, որ միջև մինուս մեկ վաղը գիշերը իջնելու է ջերմաստիճանը և տեղումների հետ կապված արդեն ձյուն է տեղաց է ապարանի գյուղերից, Վարդենիսի, նաև Մեղրու, իհարկե Զանգերի հատվածում նաև։ Դե այնտեղ միշտ էլ մառախուղը կա, այդ անբարենպաստ եղանակային պայմանները այնպես են ներկայացնում, կարծես ինչ-որ նորություն լինի, էլի երկրագունդն են նոր ստեղծել։ Սա իհարկե հեգնանքով Նիկոլ Փաշինյանի կառավարության եւ այդ կառավարության անդամների մասին է։ Եվ այսպես մտածում եմ, ասում եմ, ինչու է իսկապես, եթե ՀԵԿ-ը արդեն վերանորոգեցին, Հրազդան ՀԵԿ-ի Կասկադու, Կասկադի հետ կապված ամառը հրդեհ էր եղել, դրա պատճառով էր, որ շատ դեպքերում կենտրոնն ու Աչափնյակն ու Դավիթ Հաշենը հոսանքազրկվում էին։ Եվ նայում եմ, տեսնում եմ, մեր թաղամասում այն նկարներ եմ դնում։ Չեք պատկերացնի, այս վերջին մի քանի տարվա մեջ բոլոր, ուրեմն, հոսանքի այսպես կոչված պատստանցիաները ուղակի փակված են մուտքերը, այնտեղ նույնիսկ հրշեջ մեքենա չի կարող գնալ, այսինքն այստեղ մեծ խնդիր են ներկայացնում նոր կառուցապատված ավտոտնակ գարաժները, ու դրանց մասին ով պետք է մտածի։ Մեր քաղաքապետը Ավինյանը նստում է ու ամեն ինչա այն, որ ասում է, դզում փչում են, փառատոնի է գնում մասնակցում, այս 2006 ամյակին Կասկադում։ Այնպես են ուրախանում, զվարճանում, կարծես մենք ոչինչ չենք կորցրել, մենք հողեր չենք կորցրել, մենք երեխաներ հազարավոր հողը չենք մտցրել, այսպես ասեմ։ Այդ ամեն ինչը շարունակվում է։ Իսկ Ռոսատոմի նյութերի տակ, ուրեմն, նույնիսկ ռեպորտաժ եմ սարքել, հայերեն տարբերակով ներկայացրել են բանախոսներին, ով ինչ է ասում, և հայկական մեծ ամորի ատոմակայանի ղեկավարի խոսքը, որտեղ իրենք ասում են, դե մենք պետք է լսենք, թե ովքեր են առաջարկում, ըստ իրեն ֆրանսիացիները, ամերիկացիները, Չինաստանն նույնպես ատոմային ռեակտորներ է առաջարկում, ու իբրև թե հակված են փոքր հզորությամբ, ասենք մոտ 80-100 կիլովատանոց մոդուլային, այսպես կոչված, ռեակտորներին, բայց այդ հանդիպմանը ես հասկացար, դե գիտեի, ձեզ էլ էի ներկայացնում, բայց այդ փոքր մոդուլային ռեակտորները դեռ ոչ մեկ չի պատրաստում, և առաջատարը ուզեն թե չուզեն, սովետական իշխանության ոնց որ դրանից հետո եկած Ռուսաստանը շարունակում է, այդ դժվարանում եմ թարգմանելը, ուրեմն այդ սառույցները ճեղկող նավերի մասին է խոսքը, դրանք լեդոկոլներ էին, սառցախ ճեղք նավերի մասին է խոսքը գնում, և դրանց հիմա մեկը կա, որ Լոմոնոսովի անվան լողացող, կարելի ասել ատոմային փոքր հզորությամբ ռեակտոր է, որ ուսումնասիրում էին ու ներկայացրեցին, բայց վերջի վերջը հանգեցին նրան, որ ոչ մեկ դեռ աշխարհում այդ փոքր ռեակտորները չունի, և մենք էլ ժամանակ չունենք։ Մեր հիմիկվա ատոմակայանը միջև 36 թվականն է ձգվելու իր շահագործումը, հիմա
դրա շահագործման երկարաձգելու պրոցեսը նույնպես ռուսական Ռոսատոմն է անում։ Ու այդ մեկնաբանությունների տակ զարմանում եմ, էլի մարդ ինչքան պետք է գրագիտությունից զուրկ լինի, ուղղակի ռուսի անուն լսի ու ասի, չէ, միայն ռուսները չէ, ժողովուրդ ջան, նախ, Եվրոմիությունը, ուզում էի կոպիտ ասի, հա, բայց կասեմ, վիզ դրած, ուզում է մեր ատոմակայանը փակվի, ու դա նորություն չի, և ով է էլ ուզում այդ ամենը փակի, իհարկե Թուրքիան է ուզում փակի, ու մենք կգքում ենք, հա, դրան տակ, Գերմանիան, որ հրաժարվեց ատոմային միջուկային էներգետիկայից, իր էկոնոմիկան ամբողջովին, իր էկոնոմիկան հենց հոսանքի հետ էր կապված ավտոշինություն եւ այլն, մեծ իրանք արդյունաբերություն ունեն։ Հիմա դուժել է ատոմականներից հրաժարվելուց հետո, որովհետև տեսեք, այդ վերամշակված ուրանը պետք է Ռուսաստանը տանի, որտեղ ոչ մի երկիր վերամշակված ուրանը չի վերցնում ու չի տանում պահում կամ վերամշակում։ Այդ պետք է ֆիքսել, էլի, եթե նույնիսկ դուք դպրոցում վատ եք սովորե երեքներով, երկուսներով, այդ ձեր անգրագիտությունը խնդրում եմ իմ YouTube-յան ալիքի տակ մի դրսևորեք, որովհետև դուք ուղակի այդ ձեր տգիտությունցյապ ինձ կամ մյուսներին Հայաստանի Հանրապետությունը վատություն չեք անում։ Ու հարցը էստեղ քաղաքական առումներով Ռուսաստանի մասին չի, այսինքն չասեք էլի, որ գիտեք Արցախը ռուսը հանձնեց։ Խորքային, եթե մտածում ենք, ես ոչ հակառուս եմ, ոչ եվրոմետ եմ, թեպետ հիմա ես հետևում եմ ինչ է կատարվում Վրաստանում։ Սանվեցին ամսի իրենց մոտ ընտրությունները և երկու մասի է կարելի ասաց հասարակությունը բաժանվե, մի մասը Եվրոմիության կողմնակիցնա ու անհասկանալի այդ որ Եվրոմիության կողմնակիցնա, մյուսն է կառավարության, որ կառավարությունը իբր թե ռուսամետը է։ Ամեն դեպքում այստեղ հիմա շատ լավ խմորումներ են գնում և միաժամանակ եղավ նաև Մոլդովայում ընտրություններ, որտեղ նույն իրավիճակներ, բայց մի մասը հրաժարվեց Եվրոմիության անդամակցության այդ ծրագրերից։ Ես ասեմ, որ եթե նույնիսկ դուք չեք հասկանում, որ Եվրոմիություն ուղակի հենց այնպես չեն մտնում ու ասում եք գնում ենք Եվրոմիության, այդ խառնակիչների լոզունգներն եք լսում, ինչ որ սովորական մարդկանց մասին է խոսքը, տնային տնտեսուիներին, գյուղացիներին, սպասարկման ոլորտում աշխատողների, հասարակ, այսպես ասած, մահկանացուների մասին եմ խոսում, այդ մարդիկ պետք է հասկանան, որ Եվրոմիությունը ուղղակի թուղթ չի, որ ձեզ բերեն, նվիրեն, ծաղիկ չի, մենք նույնիսկ սահման չունենք դրանց հետ սահման ունի Թուրքիան, Թուրքիան էլ չի մտնելու Եվրոմիություն, Թուրքիան Եվրոմիությունը ոչ մեկ էստի համեցեք չի անում, ուղղակի ծրագրեր են արվում, այսինքն ամեն մի երկիր ինքը իր շահերն է անում, իսկ մենք Հայաստանը շահ չունի։ Ու վերջացնելով այս էներգետիկ մասնաբաժինը, նաև ասեմ, որ եթե կախված թե ինչ կկատարվի Վրաստանի հետ, ասեմ, որ ես անձամբ խոսեցի իմ կոլեգա լրագրողների հետ, իսկ ես բավականին մեծ շրջապատ ունեմ, հանրային իրենց ռադիոյում են աշխատում, հեռուստաընկերություններում, որովհետև մենք տարիներ շարունակ միասին աշխատել ենք, իրենք ոչ մեկը կողմնակից չեն,
ընդդիմության է, այդ ընդդիմությունն էլ ուզում է եվրոմիության հետ խաղեր տանի, որովհետև ճղճիմ բաների հետևից են ընկել, փողի հետևից, ինչ որ դրամաշնորներով ծրագրեր եւ խորը գիտելիքները այստեղ պետք չի հասկանալ, որ այն որ ասում են, այ մեր մոտ լափամանից կտրվում են, այդ փրփուրները դուրս է գալի, որ լափամանը կկտրվի, էլ եվրոմիությունը իրանց գումար չի տա։ Իդե նույն կոլեգաներիցս կան մարդիկ, որոնք էլի եվրոմիությունից փող են ստանում, ինչ որ ալիք են պահում։ Էլի, բայց չարտահայտվեցին, նույնիսկ ես խնդրեցի մեկնաբանեն, ասացի, ինչու ենք մեկնաբանում։ Դրա համար ես նույնիսկ չեմ դնում, էլի, այդ դրվակները, որ իրենց հետ խոսել եմ։ Հա, օրվա այս քանի օր այնքան չեմ եթեր դուրս եկել, ես ասեմ կակրաս թեմայի շուրջ։ Ալերգոլոգները միջազգային ասոցիացիան այստեղ Հայաստանում կազմակերպել էին միջոցառում, դա էլ դրեցի, դուք կարող էիք տեսնել, ու այնտեղ էլ են գրել, որ ինչի հայերեն չեն խոսում։ Այ մարդ, ասենք Ռոսատոմինը, հասկացանք, այս ֆիզիկները, մաթեմատիկները չեն կարող բոլորը հայերեն իմանալ, երկրորդը այսով եք դուք։ Ու ալերգոլոգների հետ կապված ասում եմ, գալիս են այսինչ երկրներից, բոլոր երկրները չեն հնչեցվում, ասում, բա ինչ ես երկրից, չկային, բայց այն ինչ երկիր, չկային, հա, հարություն ձեր մասին չի, որովհետև ես ունեմ մի դիտող, որ միշտ մշտական դիտում է, շատ ունեմ դիտողներ, որ մշտական իմ, ընկերներս եք դարը, գիտեք, դրա համար ես են անմիջական եմ խոսում ձեր հետ, այլևս նույնիսկ չեմ կաշկանդվում, քանի որ YouTube-ը թույլ է տալիս մարդկանց մի փոքրիկ սենց շրջապատ ստեղծել, այսպես ասեմ, դրա համար էլ ասում են պատպիշչիկի, ֆոլոուրներ, բաժանորդներ, հա, հիմա ես անվանում եմ իմ YouTube-ի դիտողներին իմ ընկերները, իմ բարեկամները, եւ այդ մասով ալերգիա հետ կապված ուզում եմ ասեմ, ոչ մեկ հարց չտվեց, էլի լավ, ասենք ինչ են հենց այստեղ Հայաստան, ասեմ, որովհետև Հայաստանում ամենաշատն է այդ խնդիրը, ու այդ խնդրի հետ կապված ամենաշատը վատը էնա, որ փոշին է, ու էլի նորից սլակները տանելու եմ դեպի Ավինյանը, Ավինյան ամեն ինչ լավ չի, այն լոզունգները, որ ասեք անենք, ասում ենք անում եք, չեք անում, դուք չեք անում, հատկապես փոշու հետ կապված, հատկապես այս շինարարական բում կոչեցյալը, դուք միչև հիմի գլխավոր հատակագից չեք անում, մենք անթա ծեծվ տրաֆարետային բաներ ենք ասում, ես լրագրողների մասին եմ ասում, ով իհարկե այս թեմաները լուսաբանում, ու այդ ձեր փոշու պատճառով մարդկանց մոտ, ահա որ երեխաների մոտ ալերգիաները սրվել են, այս ամեն ինչի հետ մի բան պետք է անել, որովհետև քաղաքային ինֆրաստրուկտուրան, ենթա կառուցվածքները այն աստիճան է քայքայել, ավիրել, այն դալմայի արգիները վերացվել են, մենք դալմայի արգիները վերացրել ենք ու չենք կարա ասենք, գիտեք, մենք ունենք հայկական կոնյակ, որ դրանից առաջ Թահիրովը դալմայի այգիներում ուներ խաղողա գործական տենց մեծ արդյունաբերություն, հիմա չկա, հիմա շենքեր են, ու այդ շենքերը ի դեպ, հիշում եք չէ, հոսանքի մասին ինչ էի ասում, գազ չունեն, բայց գազը մոտով անցնում է, հա, հետո այն մի շենքը, որտեղ լրագրողներ պետք է ապրեն, իրենք բողոքում են, գազը անցկացնում են, ստոպ, եթե ատոմակայանը չլինի, այդ ձեր գազով ոչ տաքանալու եք, ոչ է, վաղը մյուս օրը ու օր-օրի գազը թանգանում է, դրա համար մարդ պետք է խելք ունենա, գոնե, եթե առաջարկվում է, կոնկրետ հիմա ռուսական կողմից է առաջարկում, այդ ատոմակայանի հարցը լուծել, ու լուծել ոչ թե փոքր, միջին, այլ հենց մեծ, նորմալ ատոմակայան կառուցել, այո, եւ դառնալ նույնիսկ մյուս երկրներ, իրենք ընտեղ նշել են, ես ներկայացրել էի նյութի մեջ, Իրան, Վրաստան, եւ ինչու՞ չէ, հյուսիսային նաև Կովկաս, այո, որտեղ կարիք կա հոսանքի, մենք արտահանող երկիր դառնանք, մի բան էլ այնքան հոսանք արտադրենք, որ այստեղ արտադրություն դնենք, չգնանք ամեն մի զիբիլ սալֆետ կայա, չգիտեմ, անձեռոցիկ,
գործարան դնենք, Թուրքիայից առնենք, ու ասենք, գիտեիք, մենք հիմա մարգարայի կամուրջն ենք սարքում, մարգարայով անցնենք, դառնանք, թուրքական լոլիկ բերենք։ Այդ ամեն ինչը մեր երեխաներին, մեր ապագայի վրա է անդրադառնում, որովհետև այս իշխանությունները ու հատկապես քաղաքային իշխանությունները ու հատկապես Ավինյանը իր քպական թիմով բոլորին շարունակում է լապշա կախել ու արտասոմոնի հայերը գալիս են ասում են ինքան լավ է Հայաստան, ինքան լավ է Երևանում, ռեստորանները լիքը, մի հատ ճիշտ է էլի խոսանք, սիրելի բարեկամներ, հատկապես արտասահմանի հայերը, ով որ գնում գալիս է, չեք ասում, Երևանում կարծես ոչ պատերազմ է եղել, ոչ խնդիրներ կա, բոլոր ռեստորանները, կաֆեները լիքն են։ Այս ծեծված թեման արդեն մարդու հոգուն է հասել, ու հատկապես ես չեմ կարողանում լռեմ։ Ես չեմ գնում կաֆե, եթե գնում եմ ինչ-որ մեկը հրավիրել, հա, չեմ ամաչում, ասեմ, իրան հաշվին եմ գնում, որ գնամ էլ կարողա մի հատ սուրճ կամ մի հատ ինչ-որ ջուր խմեմ, որովհետև ես չունեմ ոչ էլ ձեր կաֆեների, ոչ էլ ռեստորանների գումարները, ոչ էլ ուզում եմ, այստեղ է հասե, եթե մտածող մարդը մենակ ուտելու մասին է մտածում, ասում է, լավ է, ավտոբուսներ կան, հա, իսկ դուք չգիտեք, որ հունվարից թանկանալու է 300 դրամ է դառնալու, հետո մետրոն ինչ է կատարում, ես մետրո չեմ նստում, ով գալիս է, ասում է, չեք պատկերացնի, ուրեմն ինչ-որ թղթով տոմսեր են արդեն ներդրել, ու այդ թղթով տոմսերը խնդիր է, ժողովուրդ ջան, այս որ երկիրն է, դուք լրիվ հետամնացեք, աշխարհը այդ թղթից հրաժարվում է, եթե շատ լավ եք ուզում, կարաք հեռախոսներով, հավելվածներով անեք, ու ճիշտն ասեք, էլի թուղթն է ճիշտ ավելի էկոլոգիապես, քանստե ինչ-որ պլաստիկից կլոր ժետոնները, հա, մեկ էլ, ամբողջ ամառ խեղտեցին մեզ հատկապես ինձ, 3 ամսից ավել մեր ուրեմ խողովակաշարներն է սարքում, բանի, կանալիզացիայի, կոյուղաջրերի, բալկոնի մոտ մենք ունենք ուրեմն ծառեր ունենք, այդտեղ բորդյուրներ են սարքում, ուրեմ բորդյուրների հաստությունը չգիտես, հողից բարձր, ջուրը գալիս է, այդ խեղճ մեր տնկած ծառերը, որ չորանում էին, ամառը իրանց այդ շինարարության պատճառով, ջուր չի գնում, պատկերացնում եք, այս հեղեղուկի ժամանակ, երբ որ Գարիկ Պապոյանը դնում է մեր թաղամասը Դավթաշենը նոր զովխանթի մոտ, ասում է, տեսեք ինչ կուրորտ է, տեսեք ինչ բանա, ծովային երկիր է Դավթաշենը դարձել, նույնիսկ նավարկում են, մեր մոտ բորձյուրները նենց են սարքե, որ ջուրը չի անցնում դեպի հողային հատված, հա, ոչ էլ բարեկ արգեցին, այդպես սարքեցին, իրանցից շատ-շատ դավոլնի, մի բան էլ նեղացան, որ տեսեք էստեղ լրագրող է ապրում, ու այդ ամենը լուսաբանում է, լուսաբանելուց էլ ինչ իրենց դուրս չեկավ, թե պետ են, որ ասում է, ոչ մեկին ոչ ուշունց տվեցինք, ոչ քաղցր, ոչ դառը խոսք ասեցինք, հլը մի բան էլ սուրճ տվեցինք, աննորմալների ոնց որ երկրում ապրենք, ջրատարները ամբողջը փակել են, նույնիսկ կամուրջին, 2-3 օր անձրև է գալիս, այդ էլ են նախկինները մեղավոր, լավա, ասենք, չնայած ես գիտեմ, անդհատ նշել եմ, ինչ նախկինացավ ընկնում են, մի հատ հերոս ունեն, իմ համար այդ մարդը այս երկրի լավագույն ղեկավարն ա եղել, դուք գիտեք, հա, ու այդ կամուրջը, որ մեր Դավթաշենի սարքել են, հենց իր շնորհիվ, որովհետև երկրաշարժը, որ եղավ, Դավթաշենի կամուրջի մասերը տարան Ստեփանավանի կամուրջ սարքեցին, հետո աշտարակին պետք եկավ, ու այդպես տարիներ շարունակ այս թաղամասը կամուրջ չէր կարողանում ունենալ, 2000 թվականի նոր սարքեցին, ու այդ կամուրջը կամ Կիևյան կամուրջը կամ Հաղթանակի կամուրջը վերանորոգելուց
չգիտեմ նույնիսկ ինչ են վերանորոգում, ամեն ինչ քանդեն, սարքեն, սարքում ենք, աշխատում ենք, ասֆալտ ենք անում, դե պարզից պարզա հիմարը մենակ չի հասկանա, նորից Նիկոլը իր քաղաքացիական պայմանագրի հետ ինչ որ ընտրությունների են պատրաստվում, երևի նորից այդ եվրոմիության խաղերն են տանում, էլի Վրաստանի հոսքի տակ ընկնեն, Մոլդովայի, էլ չեմ ասում Ուկրաինայի, քիչ էր են պատերազմը բռնեցին, Արցախը տվեցին, մի հատ էլ կցեցին արցախցիների վրա, արցախցիները թողեցին ու փախան, ու դա ինձ, գիտեք ով է ասում, պատմության դասատուն, վերջերս մի գործով գնացել էի, խոսում ենք, հետո իմացա, որ աղանդավորական է, ասեցի, դե դրանից ինչ պահանջես, այն արդ երկիրը աղանդավորականներից պրծուն չունի, ես մենակ Facebook ունեմ, բայց գալիսա TikTok-ից, եսի մինչից, Աստված են քարոզում, Աստվածաշունչ են քարոզում, գնացել եմ ուրեմ Հիսուս Քրիստոսի արձանը, որ սարքում է Գագիկ Ծառուկյանը, նկարել եմ ու, չէ, դիտավորյալ չեմ ասես, 30 տարի ծննդյան, գիտեմ թե ես չգիտեմ էլի, որ 33 տարեկան է եղել Հիսուս Քրիստոսը, ինձ ուղում են, խելացիները, համյատ սրճենք, չգիտեմ սուրճը թանկացելա թե չէ, բայց հացահատիկը թանկացելա ու այս կառավարության անուններն էլ չեմ հիշում, մեկը, ասում են բրինձիկ անցնենք, լուրջ եք ասում, հեսա բրինձի դաշտեր ենք ունենալու, հիշելու ենք են Արաքսի հովտի բաները, ֆիլմերը, հին ֆիլմերը Համո Բեկ-Նազարյանի ժամանակներից. Ոյ, ժողովուրդ ջան, կներեք, որ այսպես ցիր ու ցան, բայց ասում եմ խելամտության պակաս կա, կարծես շուրջ բոլորը ինչ-որ խելացնորվածներ լինեն, հատկապես մի բան ասում ես կամ մի բան ցույց ես տալի, միջև մերջ չեն ընկալում, չեմ ասում խելացի մարդիկ, ադեկվարտ մարդիկ չկան, բայց այստեղներս մեկ-մեկ հասցնում են, որ չես ուզում էլի, ասում ես, լավ, ում համար գնամ պատերազմ, ինվալիդ դառնամ, ում համար գնացի, կոտորվեցի, հատկապես օթանավականից, որ գալիս ես, ու երաբլերի այդ դրոշներն ես տեսնում, չես դիմանում, ընկնում ես Ռուբեն Միխիթարյանի օրը, որ վերջերս ուրեմն համերգ էր Համալիրում, ու ես իմ Անուշ Հայաստանը ասեց, տղաներին հիշեց, մեզ շատ կարիք կա այս Նիկոլ Փաշինյանից ազատվելու, շատ արագա պետք, ինքը անընդհատ իր կնոջ հետ, ես գրում եմ իհարկե, համամիտները իմ ալիքում շատ են, բայց ես իսկապես չեմ ուզում ես երկրից գնամ ու չեմ գնալու, ուղղակի տեսնում եմ կողքեր են, կենթանի մնացած երեխեքը անընդհատ սենց իրանց կորցրած, չունեն ինչ-որ մի հատ սենց բան, որ մեզանից գոնե կարչեն, մեծերից խորհուրդ ստանան, ոչ հոգևորականն է, հոգևորական հելնում են, նենց բաներ են անում, են մի հոգևորականը ուրեմը թուրք աղջկա վիդյոն դնում է, իրան ասում ես, հուշում ես, ինքը ասում է, ինչ անենք, այսինքն լիքը պատճառաբանություններ է գտնում, հա, երեխան երեխա է, բայց այդ երեխային ինչ ես դրել, ոչ պատերազմից տուժած է, ոչ սոված է, բայց ինչ է Արցախի այդ երեխաներ ինչ ես դնում, կամ իմաստը որն է, կամ մյուս հոգևորականը, բարձր դասի, հելնում ասում է, այս նախագահները պետք է գնան, այս պետք է մասնատվեն, ու մենք ստիպված, որ չենք ուզում նման բաներ խոսանք, ասում ենք, դու բան ու գործ չունես, սրբազան, աղանդավորականությունը հելել քեզ ուտում է, Հայաստանը լրիվ մցրել եք աղանդները, էլ դուք ինչ առաջին քրիստոնյա ազգ կամ պետություն, այսքանը թեմաները շատ էին, բայց կարևոր թեմաներից մեկն է, որ մենք կարողանանք հիմնականում մեր էներգետիկ համակարգի անվտանգությունը ապահովենք, այսինքն մենք գոնե այդ մասնաբաժնով անկախ լինենք, որ միշտ զսպել է մեր ատոմակայանը Թուրքիային, գոնե հիմա էլ այսպես շարունակ զսպի, ստեսություն սիրելի բարեկամներ, առողջ եղեք,
Ամեն ինչ չէ որ մի լսեք, թեկուզ ես գիտեմ մեծ են տարիքով ինչ որ բաներ ունեն, պաշտոններ, չգիտեմ, որոշակի տեղ են գրավում հանրության մեջ, բայց ամեն ինչ չի, իմ տատիկս էլ էր ասում, որ պետք է արտաբերել, մտածի ինչ ես խոսում, հետևանքը ինչ է լինելու, ու ոչ մեկից ոչ մի բան մի պահանջի, դու քո ոլորտում արա, ես իմ ոլորտում, լրագրության ոլորտում, ոչ մի ամաչելու տեղ չունեմ, անում եմ նույնիսկ լրագրությունից ավել բան, ստեսություն։